Când trebuie să ne bazăm în camera mea.
Եկեք հավաքվենք ու բռնցք դառնանք, եկեք ծածանենք մեր թրերն օդում, որ խուժան թուրքը հստակ հասկանա, որ հայի հարցը լուծում կստանա, և հավաքական մեր անպար ուժով, որ մեզ տալիս են դիցերը սասնա, պետք է մենք հանուր աշխարհին ասենք, որ սասնո ծառը չի ոչնչանա, ու սասնա քաջերն իրենց պարզությամբ և հստակությամբ ադամանդ քարի պարտադրում են մեզ հստակ դիտակցել։